Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տահաբարում հյուրընկալ ենք 44-օրյա պատերազմը վերապրած մասնագիտությամբ թերապևտ բժիշկ Էռնեստ Բալոյանցին։ Բարև ձեզ, պարոն Բալոյանց, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Բալոյանց, ես գիտեմ, որ դուք սեպտեմբերի 29-ին, այսինքն պատերազմի առաջին իսկ օրերից մեկն էլ եք ռազմաճակատ, որպես բժիշկ ձեր մասնագիտական պարտքը կատարելու, կանգնելու մեր վիրավոր տղաների կողքին։ Այդ առնչությամբ նաև օրերս, ինչպես տեղեկացանք, դուք նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի կողմից ձեզ շնորվել է արիության մեդալ, ինչի արդիվ շնորհավորում եմ։ Պարոն Բալոյանց, ուզում եմ խոսենք պատերազմի օրերին ձեր վերապրածի մասին։ Ինչ եք տեսել պատերազմում, ինչպիսին էր այս պատերազմը, տղաները ասում են, որ այս պատերազմը նման չէր նախորդ պատերազմներին։ Ինչ եք տեսել այս պատերազմում և ինչպիսին էր իրականում այս պատերազմը բժշկի աչքերով։ Ճիշտ ես, նախորդ պատերազմները չեմ մասնակցել, չեմ տեսել։ Պատերազմի ընթացքում տեսեք մի բան, տեսա 18-19 տարեկան երեխաները, որոնք պատրաստ են կյանքի գնով պահել, անկախ ինչ ռեսուրսներ ունեին ու ինչ հնարավորություններ կար, այս պատրաստ են կյանքը զոհել, բայց մի կտոր հող չտալ թշնամուն։ Պայքարել են ամեն ձևով, ոնց կարողացել են, ուղղակի վերջում ստացվեց են ինչ որ ունեցանք։ Պարոն Բալոյանց, դուք եղել եք Մարտունի հատվածում, ինչպես նշել էիք, Մարտունի հատվածում եք եղել և ականատես եք եղել պատերազմական գործողություններին։ Ըստ ձեզ, ինչու մենք ունեցանք այն, ինչ ունենք, որովհետև 44 օր շարունակ մեզ հավատացնում էին, որ իրականում ի վերջո հաղթանակը մերն է լինելու։ Ինչն էր ըստ ձեզ, հա, այս ամենի պատճառը։ Ինչ էիք տեսնում այդ օրերին, դուք միջև նոյեմբերը։ Ոչ հավասար ուժեր։ Այսինքն ռազմական ռեսուրսը ավել էր թշնամու կողմից, քան թե մեզ մոտ։ Գաղապարը տեղն էր, ոնց որ հիմա սովորություն կա դուխը, դուխը տեղն էր, ամեն ինչը տեղն էր, ուղղակի։ Այսինքն տղաների մարտական ոգին տեղն էր, ուղղակի տղաները կատարեցին այն, ինչ որ, չգիտեմ, երևի առաջը երկրորդ համաշխարհային պատերազմի հերոսները այդքանը չեն կատարել։ Տղաները պատրաստ են ամեն ինչին։ Ուղղակի տեխնիկան ավելի շատ էր, ավելի ուժեղ են, ավելի պատրաստված են, քան թե մենք։ Պատերազմի որ օրն էր արդեն հայտնի, որ ուժերը անհավասար են և շարունակությունը էլ ավելի ծանր հետևանքների է հանգեցնելու։ Որ օրը ինձ համար, հենց ինձ համար, ամսի 23-ը հոկտեմբերին, որտև մեր զամար, մեր գումարտակի համար ամենադաժան օրն էր։ Կմանրամասնեք։ Մանրամասները դե շարժվել ենք, տեղափոխում ենք դեպի, չգիտեմ, տեղ իրավունք ունեմ ասելու, թե չէ։ Հիմա կարող եք արդեն ասել։ Հա, դեպի Ամարաս ենք տեղափոխվում ու այդ օրը ճանապարհին։ Հենց սկսվեց, սկզբից օդաչու, անօդաչու սարքերը խփեցին, հետո արդեն ինքնաթիռը անցավ, ռումբերը գցեց, ու տենց շատ սարսափելի վիճակ էր, նենց տպավորություններ, ոնց որ Վիետնամի կինոներն եմ տեսնում, կինոյի մեջ էի, Վիետնամի մասին այդ կինոները, այդ Ռեմբոյի կինոների մեջ։ Մեծ զոհեր տվեցինք այդ օրը, հենց այդ օրը, ու ես էլ մի քանի անգամ, մենք ունենք սենց անդեղ Ղարաբաղում ռուսերին էլ մի քիչ զամպածեղ ունենք, մայորեր, ինքն էլ զոհվեց սնայպերի կողմից վերջում։ Սենց գալիս էր, ձեռը տալիս, ասում է, դու ողջ ես, քո ձեռքը ոնց է տեղում, որ խփեցին մեզ, որտեղ ու ես հասկացա, որ մահացող չեմ, սենց, եթե պետք է մահանայի, ուրեմն պետք է մահանամ, եթե չէ, ու այդ օրվանից արդեն դու չէի նայում, այսինքն կմահանաս, ինչ կլինի, ոնց կլինի, վախը կորել էր,
այդ 23-ին նորից ոնց որ ծնվեցի հոկտեմբերին։ Ու նույնն էլ գումարտակ է տղերքը այդ տավ ապրումներից հետո արդեն չէին մտածում, այսինքն այդ վախը լրիվ անցել էր։ Ինչ դրվագներ են, որ առավել քան տպավորվել է ձեր մեջ, մեր վիրավոր տղաների հետ կապված, եղել են դեպքեր, որ փորձել եք օգնել, կյանքի վերադարձնել, բայց ցավոք չեք կարողացել եւ այդ դեպքերը հակառակը մի հատ դրվագ կար, որ մենք այնպես էլ մտածում ենք, որ չենք հասցնի զինվորին միջև հոսպիտալ, բայց վերջում իմացանք, որ ինքը մնաց, ողջ մնաց ու ապրեց, որտեղ այդ վիրավորը վիրավորումից թոքներ վնասված բեկորներով, արունահոսում էր։ Պատկերացրեք, մենք ունենք հատուկ գուպկա, կամբատ գուպկա էր կոչվում, որոնք արունահոսություն կանգնացնելու համար, ուրեմն լրի միջոցառումները բուժակի հետ, արտուշի հետ արեցինք, զինծառայող էր, սովորական զինծառայող, բժշկական ուսանող, արտուշ, արտաշատից, չգիտեմ ազգանունը չեմ ասում, մինչև հիմա կապը կա այդ տղու հետ, որտեղ տենց էլ ընկերացանք, ու համ ինքը ասում է, դուք մեծ եք, բժիշկ եք, իմ կողքն ես, բայց իրանից էլ ես ահագին բան սովորեցին, իրոք ինքը ինձ շատ բան սովորացրեց կյանքում։ Ու տենց փորձում ենք արոնահոսությունը կանգնացնենք այդ գուպկով, ներքին արոնահոսություններ, ուրեմն պատկերացրեք, որ դնում եմ ներս անգնում, որ այդքան վրա տարածքը մեծ էր վիրավորված, ու արոնահոսությունը, արտուշը մինչև այստեղ ձեռքը մցրած մեջ այդ գուպկին, այսինքն պայելը մինչև մենք հասցրեցինք հոսպիտալ։ Ու հետո իմացաք, որ իմացանք, մտածում ենք, որ այդ տղեն էլ ապրող չի, սենց, բայց մի քանի օրից հետո իմացանք, որ այո, վիրահատել են, ու նենց ստացվեց, որ հենց մարտունում էր հոսպիտալում իմ նախկին Խոջալուի ընկերներն էին, բժշկներն էին, ապրեց, այդ զինվորը ապրեց։ Իսկ այլ դրվակ, որտեղ որ ցավոք հնարավոր չի եղել զինվորի կյանքը փրկել, եւ դուք ինքները տականատես եք եղել, թե ինչպես է զինվորը անմահանում։ Չի կարելի դրանք չխոսենք։ Կարելի է։ Մի քիչ եղել են, տենց դրվակներն էլ են եղել։ Եղել է դրվակ, երբ որ ամենաապահով, երբ որ սմերջով խփում էին, ու ամենաապահով տեղն էր մեր սպաներից մեկն էր, ամենաապահով տեղն էր, ոնց որ բացատրում են փոսի մեջ, խրամատում նկատի, փոսի մեջ չէ, խրամատում չէ, մենք եղելա, որ եղել ենք դաշտում, ուղղակի բաց տարածքում, այդ տեղափոխությունների ժամանակ, շարժվելու ժամանակ, իշխոր տարածքից տարածք, բայց ամենաապահով տեղ իր համար, որտեղ նենց ստացվեց, որ այդ նարյադան գավ հենց իր կողքը, այդ ամենաապահով տեղը, ով որ ուրիշ տեղ էր, անապահով էր, ողջ մնաց, իսկ Արամը ամենաապահով տեղում գտնվելով մահացավ, ուստից արդեն հասկանում ես, որ քո ձեռքերում չի ոչ մի բան, լրիվ Աստծո ձեռքում է, դու կմնաս ողջ, թե ոչ։ Առաջին փորձն էր ձեր որպես բժիշկ ռազմաճակատում աշխատելու։ Չէ, աշխատել եմ Խոջալուի բուժարայությամբ այդ զորամասի մինչև 2001 թվականին, բայց պատերազմական գործողությունների չեմ մասնակցել, այդտենց բանը չեմ տեսել, պատերազմ չեմ տեսել։ Պարոն Վալյանց, ինչ տվեց ու ինչ վերցրեց ձեզանից պատերազմը այդ 44 օրը, որը անցկացրել եք ռազմաճակատում։ Վերցրեց ընկերներ, շատ ընկերներ, որովհետև այդ 44 օրի պատերազմի ընթացքում ունեցա բազմաթիվ ընկերներ, այսինքն ամբողջ գումարտակը իմ ընկերներն էին, ու ամենավատը, որ դու երեկոյան նստում ես այդ զինվորի հետ, ունենք Մասիվից վարորդ Արսեն, չեմ կարա չպատմեմ, այն տխուր էր, փորձեցի մի քիչ իրան ինչ-որ ուրախացնել, մի քիչ նենց աշխուժացնել, ասես բժիշկ,
սուրճ կխամես, ասի եթե դու դնես Արսեն ջան կխամեմ, մասիվից էլ։ Նստեցինք, տենց սուրճը դրեց, բերեց, նստեցինք, խմեցինք ու պատմում էր, ասում Արսեն, սովորում եմ, ինտերնետ ակումբ ունեմ, տեսա վերադառնամ, 4 ամսից վերադառնում եմ, կվերադառնամ, անպայման քեզ կանչելու եմ, ընկերի ունեմ, ես ուզում եմ ծանոթացնեմ իր հետ։ Մի քանի ժամից հետո, ուղիղ 6-7 ժամից հետո, դիակը տեսա, ինձ թվաց, թե մեծ մարդ է, սկզբի չճանաչեց, հետո իմացա, որ այդ նույն Արսենն է, ում հետ ուղիղ 6 ժամ, առաջ դու սուրճ էր խմում, ու խոսում էր ապագայի մասին։ Ինչ տվեց մի բան, որ հասկացա, մեր հողը պետք է պահենք, սուտա, ու միակ տարբերակը միջև չհասկանանք, որ միասին մենք կարանք ավելի շատ բան անենք, քան թե ոնց է կա, չէ բասնի կրլովը, լեբից ռակ շուկը, ճիշտ է, հիմա ես վիճակն է քաղաքական դաշտում, միջև չմիավորվենք, միասնական չփորձենք մեր երկիրը պահենք, բան չենք ունենա, սաղ կկործնենք։ Պարոն Վալոյան, ծանրադառնանք նաև քաղաքացիական կյանքում ձեր, որպես բժիշկ գործունեությանը, դուք Տարակերտի առողջության պահպանման կենտրոնի տնօրենն եք, հիմնականում ինչ խնդիրներով են գալիս հա պացիենտները և որոնք են այն հիվանդությունները, որոնք այս վերջին շրջանում, հատկապես հետպատերազմյան շրջանում, առավել ցայտուն են սկսել դրսևորվել։ Ձեր ասաց հիվանդությունների մասով, այդ հիվանդությունները ավելի շատ իհայտ են եկել զինվորների, բարեկամների մոտ, քան թե զինվորների մոտ, այդ պատերազմական շրջանը, որտեղ իրանց ապրումները ավելի շատ էին։ Հիվանդությունների մասով նենց է հետ պատերազմական ինչ-որ չեմ կարող ասեմ, որովհետեւ մենք չենք զբաղվում դրանով, դրանով կա վերականգնողական կենտրոնները, որոնք վիրավորների հետ աշխատում են, ոչ մեր ամբուլատոր ծառայությունը, էլ է։ Իսկ հիվանդությունների մասով հիմնականում COVID-ն է, ոնց որ ամբողջ աշխարհում։ Իրեն COVID-ի հետ կապված, դոկտոր, մենք գիտենք, որ COVID-ի դեմ այս պահին, COVID-ը կանխարգելելու դեմ պատվաստանյութերն են, հա, հիմնականում այս պահին, օրինակ ձեր պոլիկլինիկայում ինչ տենդենց եք նկատում, հա, այդ պատվաստողների թիվը գնալով շատանում է թե ոչ, և հիմնականում որ պատվաստանյութերից են քաղաքացիները ավելի շատ փորձում օգտվել։ Սենց ասեմ, նայք, ուրեմն պատվաստումների վերաբերյալ մի ուղ էստեղ գալուց առաջ հենց թվերն էի հանում, տոկոսները, մեր կոնկրետ ամբուլատորիան, մեր պոլիկլինիկան մենք կատարել ենք 52%, բնակության մեր, բնակության, դրսից բնակիչ չենք ունեցել։ Նկատում եք Դարակերտ։ Դարակերտ, Գուկասավան, մի քանի գյուղա, որ սպասարկում է այդ կենտրոնը, 52% այս պայտերությամբ արդեն կատարել ենք առաջնային պատվաստումները, բնակիչները սկսել են գալ ավելի շատ։ Իսկ հիմնականում ոչ թե պարտադրանք է, այլ իրոք հասկացել են, որ մի փրկությունը միայն պատվաստումն է։ Հիմնականում որ պատվաստանյութերից են։ Սկզբնական դա էլ է շատ հետաքրքիր հարց, որովհետև հենց սկզբից եղել է ժողովրդի մոտ հայտնի չինական, դե մենք Սինոֆարմ ենք ասում, Սինովակն էր, հետո Սինոֆարմը, բայց գնալով փոխվում է։ Մարդիկ գալիս են ու խնդրում են եվրոպական AstraZeneca-ն, Սպուտնիկը, Մոդեռնա, արդեն այդքան տենդես դեպի Չինաստանի այդ Սինոֆարմը չկա։ Իսկ հաճախ են լինում դեպքեր, երբ հետ պատվաստումային խնդիրներ են առաջանում, օրինակ կոնկրետ ձեր պոլիկլինիկայում նման դեպքերի հետ բախվել եք։ 2000 մոտ թիվ եմ ասում, ստիկ չեմ կարա թիվ ասեմ, չեմ հիշում, մոտ 2000 հոգի պատվաստել ենք առաջնակի, ու դրանցից մի կնոջ մոտ եղել է 3 օր սխում, որ պատվաստանից հենց սկզբից է, եկեք պատվաստանից է չասեմ, հա, ինչ-որ նենց ռեկլամ կամ հակա, մենք վախեցանք, ես ինքս վախեցա, որ բժկույն եկավ,
տեղամասի ոչգույն, ասած սենց դեպ կա, տարանք հետազոտեցինք, արդեն բժշկական կենտրոնում, հիվանդանոցային պայմաններում հետազոտեցինք, ոչ մի բան չէր նամբերից, ընդամենը 3 օր եղավ ու անցավ, ոչ մի բան։ Կան հետ պատվաստումային տենց ռեակցիաներ, որպես ջերմություն, ցավ ձեռքում, բայց դրանք բարդացված դեպքերի մասին։ Դա բարդացված չէ, չէ, դա բնականոն լինում է, տենց 2-3 օր են քաշում, բարդություն չի եղել, ոչ մի պատվաստումից մեր մոտ մեր տարածքում բարդություն չենք ունեցել։ Իսկ երեխաներ պատվաստվում են, որովհետև մենք գիտենք, որ արդեն 6 տարեկանից սկսած։ Ոչ թե դեպք, այլ 3 հոգի, որոնք ծնողներն են խնդրել, որ պատվաստենք, դե հակացուցված 12 տարեկանից բարձր ունենք Արաման, թույլատրող, արել ենք 11-ը 16 տարեկանն էլ, 2-ը 17, 3 երեխա արել ենք։ Ու նորմալ ընթացքում։ Նորմալ, ընդհանրապես ոչ մի ռեակցիա չի եղել։ Իսկ որ պատվաստանյութն են նախընտրել։ Մոդեռնա։ Չէ, մոդեռնան է։ Ոչ թե նախընտրել են, այլ ունենք ծուցում միայն մոդեռնայով։ Մինչև 18 տարեկան երեխաներ են միայն մոդեռնա։ Եվ վերջում ձեր խոսքը որպես բժիշկ հա մեր հետևորդներին, ինչպես տանել, որպեսզի կարողանալ հնարավորինս զերծ մնալ առողջական խնդիրներից, որովհետև մենք գիտենք, որ ծանր ապրումները շարունակվում են, ծանր ստրեսային իրավիճակում են, հատկապես այո, ինչպես դուք նշեցիք, առավել շատ ստրեսային վիճակում են գտնվում այն ընտանիքները, որոնք կորցրել են հերոս տղաներ, եղբայրներ, ամուսիններ, ինչ անել, որպեսզի այդ ստրեսները չվերածվեն առավել ծանր առողջական խնդիրների։ Շատ բարդ հարց է։ Գիտեմ։ Չեմ կարող հստակ ինչ-որ մի բան ասեմ, որովհետև այդ ապրումները իրոք շատ ծանր են ու չեմ պատկերացնում, ոնց կարելի է ինչ-որ վերականգնել կարճ ժամկետում և չմտածել այն մասին, թե ինչ գործել, ոնց չմտածես գործրած որդու մասին։ Երևի պետք է նորից փորձեն ապրեն, փորձեն նորից երեխա ունենան, նորից մեծացնեն, չգիտեմ։ Շնորհակալ եմ ձեզանից։